Hanen hoş, yevor tvoje pokuise po amen. Ես խնդրում եմ, որ այս առաջիկա շաբաթը գոնե 3 անգամ ճապոնացիներին հիշեք, թող Աստված այդ ժողովրդին ողորմություն անի, եւ այս եղած բաները օգուտի դարձնի, որպեսզի Քրիստոսը ավելի մոտիկից ճանաչեն. Երկրորդ բանը, որ քարոզից առաջ ուզում եի ասեի, որ վերջացնեմ դրանով, մենք այսօր պատրաստել ենք Մենակության հուսահատությունը կամ հուսան ո՞նց է անունը գրքի։ Հələ մի հատ նայ ամո։ Ուրեմ Պիլիգրեմի խաղաղություն Աստծո հետ հաջորդ հրատարակությունները ասա համո։ Այո։ Ուրեմ ես մի գլուխ ինք ավելացրել էր, որ նոր հրատարակության 6-րդ գլուխներ մենք հարմար կտանք, որ այդ նյութը դուք ծանոթանաք Աստծո փառքի համար, եւ շատ կուզեմ կխնդրեմ, որ շատ ուշադիր կարդաք, դուք կտեսնեք այսօրվա մեր դարդը, մենք կարող ենք շատերով հավաքված լինենք, ընտանիքում շատ լինենք, բայց բոլորս միայնակ լինենք։ Տերը մեզ թող իր հոգիով առաջնորդի։ Ամեն անգամ, երբ որ այս գունավոր կիրակիները, մեծ պահքի կիրակիները գալիս են, մեզ թվում է, թե մենք մի քանի բան սովորել ենք, բայց երբ որ ավետարանը կարդում ենք, տեսնում ենք, շատ քիչ բաներ ենք յուրացրել ավետարանից, Տերը թող մեզ առաջնորդի։ Ամենամեծ դժվարությունը քրիստոնյայի համար սա է, որ տեսակ քրիստոնյաներ կան, մի մասը գտնում են անառակ որդին եկավ տուն, ես եկել եմ, հորս տանն եմ, դարձի եմ եկել, էլ ինձ ոչ մի բան պետք չի, բայց հայ եկեղեցու ընկալում ես հարցի մեջ լրիվ տարբերը, ես կուզեի, որպեսի մենք հանդարտ մտքով, խաղաղ սրտով կարողանայինք ես հարցերը լուծել, իրար հետ կարդանք Ուկասի 15-րդ գլուխը։ Շատ մաքսավորներ, մեղավորներ դրան էին մոտենում իրենից լսելու համար։ Հարիսեցիներն ու դպիլները տրտունջ էին անում ու ասում, «Սա մեղավորները ընդունում են, նրանց հետ ուտում են»։ Հիսուս այս առակը խոսեց, նրանց ասելով, «Ձեզնից ով է այն մարդը, որ եթե 100 ոչխար ունենա, նրանցից մեկը կորցնե, 99-ը չի ձգի անապատի մեջ ու այն կորցվածի ետևից երթա, մինչև զանիկա գտնե, ու երբ գտնե ուրախանալով իր ուսերի վրա կդնե զանիկա, տունը գալով կկանչե բարեկամներին ու դրացիներին, ու նրանց կսե, ուրախ եղեք ինձ հետ, վասնզի իմ կորցրած ոչխարս գտա, ձեզ եմ ասում, այսպես և ավելի ուրախություն պիտի լինի երկինքը մեկ մեղավորի համար, որ կապ աշխարի, քան թե 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ, կամ թե ով է այն կինը, որ 10 դրամ ունենա ու դրամը կորցնե, ճրակը չէ վառել ու տոն մեջ ավել զառնի զգուշությամբ փնտրի, մինչև գտնի, ու երբ գտնի կկանչի բարեկամներին ու դրացիներին ու կսե, ուրախ եղեք ինձի հետ, վասնզի իմ կորցնցած դրամս գտա, այսպես էլ ձեզ կսեմ, ուրախություն կլինի Աստծո հրեշտակների առջև մեկ մեղավորի համար, որ կապ աշխար է»։ Ապա ասավ, առաջի կարևոր բանը այստեղ սա էր, որ շատ մաքսավորներ ու մեղավորներ նրան էին մոտենում, սա Քրիստոսի եկեղեցու կենթանություն ունենալու առաջի նշանն է, որ մեղավորները գալիս էին Քրիստոսի մոտ։ Այս երկու պատմություններից կորսված դրամի և ոչխարի պատմության մեջ մենք մի բան տեսնում ենք, հստակ տեսնում ենք, որ Աստված փնտրում է, Աստված միշտ փնտրում է, Աստված փնտրտուքի մեջ է, և ես փնտրելու համար ինքը անձամբ հովիվը գնում է տարբեր տեղեր, մացառների մեջ, խոտերի մեջ, ամեն տեղ նայելու,
ու գտնելու։ Երկրորդ, մենք տեսնում ենք, որ փնտրտուքը շարունակվում է Աստծո տնտեսությանը մաքրվելու մեջ։ Ասում է, երբ որ այդ կինը այդ փողը կորցրեց, տան մեջ լույս վառեց։ Մենք գիտենք, որ Աստված խաչի վրա Հիսուս Քրիստոսի զոհեց, և սա մի հսկա լույս էր, որ տիեզերքի մեջ, կոսմոսի մեջ Աստված վառել էր։ Աստված լույս վառեց, և այս լույսը առանց այս լույսի փնտրտել բան գալ, չկա տենց բան։ Երկրորդ, ավելով վերցրեց, սկսեց մաքրել։ Աստված իր տնտեսության մեջ ամեն բան բովանդակեց Քրիստոսով, թե երկնքի մեջ, թե երկրի վրա։ Եվ այն մարդիկ, ովքեր այսօր իրենց կյանքը Քրիստոսով չեն բովանդակվում, չեն ճանում, որպեսի Քրիստոսը իրենց կյանքի էությունը լինի, նրանք Աստծո թագավորությունից դուրս են։ Եվ հայ եկեղեցու մեջ միշտ օրենք է, որ մարդը միշտ պիտի ապաշխարի։ Բայց այս 40 օրը կամ 49 օրը եկեղեցին եզակի ապաշխարության, տարօրինակ ապաշխարության օրեր է տվել, որպեսի մեր սրտի մեջ, մենք մեր կյանքի մեջ Քրիստոսը կարողանա բովանդակվել, թագավորել և իշխել։ Որպեսի մենք անառակ որդի ես վերադարձը կարողանանք ընկալել, ես մի բան ուզում եմ հստակ իմանանք։ Այս տղան նույն իշխանություն ուներ, ինչ որ իր ավակ եղբայրը, այսինքն անկեղծ որդի էր։ Ինչու ենք մենք երեխաներին մկրտում։ Երեխաներին մկրտում ենք, ասում ենք, դուք հորը տան անդամներն եք, մենք ձեր հայրն ենք, բայց դուք իսկական հայր ունեք երկնքում, և այդ հոր որդիները դուք եք, դուք արազատ զավակներ եք, և եթե մի օր դուք թողնում եք, գնում եք, դուք ինքներդ եք ավերում Աստծո ուխտը։ Հայ եկեղեցին հետաքրքիր բան ունի, մկրտված երեխաների համար ծնողները պատասխանատու են, գիտեք, քավոր բան էլ կա պատասխանատու, բայց քրիստոնյա ծնողները պատասխանատու են երեխայի հաղորդություն վերցնելու, աղոթք անելու, ամեն օր Աստվածաշունչ կարդալու, ամեն օր աղոթելու համար, սա ծնողների սրբազան պարտականությունն է։ Ես չգիտեմ երկնքի մեջ այս պարտականությունները թերադողները, թերացողները ինչ պիտի պատասխանեն, բայց այդքան էլ լավ վիճակը մեր չի լինելու, որ թերանում ենք այս գործով։ Ուրեմն, երբ որ այստեղ պատմությունը մենք կարդում ենք, անառակ որդու պատմությունը, մենք տեսնում ենք, որ հզոր մի հայր, մեծ տնտեսություն ունեցող մի հայր, և այս տնտեսության մեջ զավակները, երեխաները հավասար իրավունքներով, օրհնություններով, հոր մոտ ապրելու մեծագույն օրհնությունով օժտված մարդիկ են։ Աստված միշտ է փնտրում։ Օրինակ ես վերջերս մի քանի ամիս է, որ մենք քննում ենք մեր կյանքը, մենք տեսնում ենք, որ շատ պակասավոր ենք։ Ինչից ենք իմանում, մեղավորները, մաքսավորները չեն գալի լծում աղոթատեղ, որպեսի Աստծո պատգամը լսեն։ Եվ երևի թե մենք ինչ-որ տեղ սխալ բաներ ունենք, Աստծո հոգու գործելակերպը միշտ մարդուն ապաշխարության է տանում, ամեն օր ապաշխարելու, ամեն օր զղջալու։ Մի մարդ երկու որդի ուներ, նրանցից պստիկը հորը ասեց, հայր, քո ստացվածքիդ ինձ ընկնելու բաժինը տուր ինձ։ Նա էլ բաժանեց իր ունեցածը, շատ օրեր չանցած պստիկ որդին բոլոր բաները հավաքեց, մի հեռու երկիր գնաց, այնտեղ անառակությամբ ապրելով իր ունեցածը փչացրեց, բոլոր ունեցածը սպարվեց, և երկրի մեջ սաստիկ սով եղավ, ու ինք չքավոր դարձավ։
Ուստի գնաց այն երկրի քաղաքացիների մեկի մոտ մտավ, նա էլ ագարակը ղրկեց նրան խոզեր արածելու համար։ Այնտեղ փափագում էր խոզերու կերած եղջյուրեն իր փորը լցնել, բայց մեկը չէր տար նրան։ Այն ժամանակ ինքսինքը գալով ասավ, քանի բան որ ներկան իմ հորս տունը հացով լցված, և ես այստեղ սովամահ կորցվում եմ։ Ելնեմ գնամ իմ հորս ու նրան ասեմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ քո առջևդ, այլևս արժանի չեմ քո որդիդ ասվելու, ինձ քո վարձկաններիդ մեկի պես երեմ։ Ելավ ու իր հորը գնաց։ Լսեք, այսօր այս մարդը, հոր հետ ապրած մարդը, մենք այսօր տեսնում ենք այս տղան, ասում է, ես գիտեմ, հորս տանը շատ մարդիկ կան, աշխատողներ, բանվորներ, լեցուն հացկա, ինքը տեղյակ է հոր տնտեսությունից։ Այսօր մեզնից շատերը տեղյակ չեն հոր տնտեսությունից։ Մեր հայրը տիեզերքը ստեղծող աստվածն է, նրա մոտ շատ ամեն բան կա։ Նույնիսկ Հիսուսն ասում էր, հիշում եք, իմ հորս տանը շատ բնակարաններ կան, տեսակ-տեսակ մարմիններ կան, երկնային մարմիններ կան, որ մենք պիտի հագնենք այնտեղ Աստծո ուզած ժամանակը և հավիտենական կյանքով հորը փառավորենք։ Որպեսի դուք պատկերացնեք այս Ճապոնիայի խնդիրը, ես մի բան ուզում եմ պատմեմ։ Ուրեմն, այդտեղ տեղը եղել, որ ուշուշացուն եկել։ Եվ մի օր գիտնականները քթել են, որ եթե 20 րոպե մի շաբաթ հետո ձուն պետք է գա։ Ամբողջ բնակչությունը քվեարկել է, ձուն գալուց ինչ անեն։ Տրանսպորտը կանգնացնեն, թե շարունակեն իրանց առօրյա կյանքը։ Եվ ժողովրդի մեծ մասը քթել է, որ պիտի տրանսպորտը կանգնացնեն։ Ուրեմն, եկել այդ ժամը Երևանից մի գիտնական ընտեղ եղել գիտությամբ զարգացած այդպես մարդ, ասում է, ամբողջ քաղաքը շարժման մեջ է, եկել եկավ այդ ժամը, ամբողջ տրանսպորտը մարդիկ կանգնեցին սենց, ո՞նց եկավ, իսկականից եկել է հենց այդ ժամին, ժամին, ոչ մեկը ասես չի շարժվում։ Երբ որ ձունը կտրվեց, մի եսքան ձունը նստել, մի սանտիմիջատ, հետո հալելը, հետ ժոպեները, որ վերացան, ամբողջ տրանսպորտը մարդիկ սկսեցի քայլել, այդպես կազմակերպված մի երկիր, շատ կազմակերպված։ Մենք գիտեք, մեր հայերը գիտեք, հերթ չենք կարող կանգնել, իրեք հոգի ենք, իրեք դեռ խցկվում են միանգամից, շատ ամոթ բան է, կեշտ բան է, անաստված ասեի, համբերությունով է տալի, ուրեմն աստված չունենք, ուրեմն մենք մեր արժանիքները երբեմն վերցնում ենք, գնում հասնում ենք Վարդան Մամիկոնյան, գնում չեմ անում որտեղներից հերոսներ ենք գտնում, դրանք մեզ դատող մարդիկ են, Դատաստանի օրը ասում եմ Մովսեսը, հիշում եք, հրեաներն էլ էին այդպես անում, հրեաներն էլ ասում են, գիտես ես ինչ մարդ եմ, ես Մովսեսի սերունդն եմ, Աստված ասում է, Մովսեսը գալի է ձեզ դատի, հիշում եք, ու այսօր այս կարդ իրավիճակի մեջ կանգնած ենք մենք բոլորս, և այս տղան ինչի էր ուզում գնալ հեռու, ամեն սերնդափոխության ժամանակ ես իմ ջահելությունը, որ հիշում եմ, մտածում է, հայրս, մայրս սխալ են ապրել, իրոնք շատ բաներում իրանք սխալ էին, ես մտածում էի, որ գնամ հեռու, անձե լախ կլի, և սա շատ լուրջ հարցը, իրոք ծնողները սխալ բաներ ունեին, իրոք թերացումներ ունեին, բայց ես այդ ժամանակ, որ ջահել էի, չէի տեսնում այն լավը, որ իրանք ունեին, սա շատ ողբերգական բան է,
Մենք երբեմն մեր արժեքները չազմում ենք, մերժում ենք, բայց նոր արժեքներ չունենք, որ դնենք տեղը։ Սա շատ կարևոր մի բան է։ Այստեղն ասեց, ես չեմ կարում այլանդակ բաներ անեմ, հորիցս ամաչում եմ, վեր կենամ, գնամ, հա, ընդե ինչ ուզեմ կանեմ, գնաց։ Ինքը մտածեց, որ կարող է այս մարդը ավելի անկեղծ էր, քան մեզնից շատերը, գիտեք թե, ինքը արդեն այդ տան մեջ մենակ էր, մենակ էր։ Իր համար հերը, մերը, ծնողները, աղբերը խորտ մի բան են, և ասեց, ինչ կարիք կա, ես այստեղ մնամ։ Բայց մի բան ինքը սխալ արեց, որ ես կուզեի մենք չանեմ։ Ինքը այրեց հետ դառնալու կամուրջները, ինքը կարար փող չուզեր, թողել գնար։ Ինքը հորն ասում է, ես չեմ կարա սպասեմ, դու մեռնես, քո ժառանգության բաժին առնեմ, հիմա դու, վատ խոսքը, ծանր խոսքը, այդտեղ կարող է գնաս, ոտները ջարդվի, խնամող չունենաս։ Ուրեմն մի կողմից կտեսնենք ինքը անկեղծություն ուներ, մյուս կողմից կտեսնենք կարճամիտ գաղափարներ ուներ, և այս կարճամիտ գաղափարները իրեն կործանման տարեց։ Ասում է, անառակությունով ապրելով իր ունեցածը փչացրեց։ Չեմ ամերեք կարդացինք այդ տենց տեղ կա, որ ամերիկյան եվրոպական լրագրերի թարգմանությունն են բանում, ասում են, հայերը շատ մեծ մասը երկու կին ունեն, մասնավոր նրանք, ով խոպան են գնում։ Չեմ ասում, ոչ մեկին քննադատեմ, դատեմ, բայց դուրս է գալի, մենք էլ այդպես ընտանիքի սրբությունը չհարգող մարդիկ ենք, մենք էլ աննորմալ վիճակների մեջ հարատևող մի մարդիկ ենք, Աստված թող մեզ ողորմություն անի։ Այսօր մեր դժվարությունը որպես ժողովուրդ ինչ է, որ նրանք, ովքեր անաստված են, գոնե չգիտեն իրաց որ տան մեջ ինչ կա։ Օրինակ ես շատ անգամ մարդկանցից լսել եք, դուք էլ, ասում է, պատարակը գրում եմ, չեմ հասկանում, ինչ հասկանաս, պատարակի մեջ հասկանալու բան չկա, վայելելու բան կա, պատարակը ինչ է, Քրիստոսը զոհաբերվում է, ինչ է, փառք Աստծո, չես հասկանում, օրդյալ հայսուր Աստված ճշմարիտ, սրա ինչն է անհասկանալի։ Գիտես ինչ է եղել, որ մենք ուզում ենք հասկանանք մի բան, որ աշխարհում ոչ ոք չի հասկանում, այսինքն Աստծուն ոնց հասկանաս, անհնար բան է, ուրեմն այդ Աստվածը դու պիտի վայելես, սա է մեր սխալը, մեր թերացումը, և այսօր շատ մեր ազգի զավակներ, որ իրանց քրիստոնյա են անվանում, չգիտեն, ինչ կա երկնքում, երկնքում կա տիեզերքի ամենահարուստը, տիեզերքի արարիչը, Հիսուս Քրիստոս, աշխարհի լույսը կա, և մենք նրա երեսը պիտի տեսնենք։ Այս տղան մի քանի օգտակար կողմեր ուներ, գիտեր խոր տան մեջ հարստությունը, և գիտեր իր իրավունքը, որ իր իրավունքը փողով կորցրել էր։ Շատ անգամ բարեկամները, ազգականները իրար խաբում են, փող են, ասում են, ես ինչ օրը փողը կտամ, չեմ տալի, այդ երկու մարդու արանքը հայտնվում է դրամը, փողը, և հաշտությունը վերանում է։ Ուրեմն ինքը ինչ էր արել, իր որդիական իրավունքը հորից վերցրել էր փողով, իրա ու հոր մեջտեղը հոր մահն էր, ասում է, ես ջահել տղա եմ, չեմ կարա համբերեմ, մինչև դու մեռնես, հետո իմ ստացված կտաս, հիմա դու, ասես բան չեր ըլնում,
Tarakoska. Եվ որ ու այս տղայի արանքը շատ մեծ անդունդ կար։ Բայց այս տղեն իր վիճակն էլ ծանր էր։ Այդ երկիրը որտեղ գնաց սով եղավ։ Հիշում եք Հովանու առաքյալը ինչ ասում իր ուղերձի մեջ։ Ասում է՝ մի սիրեք աշխարհը։ Ու ինչ որ աշխարհի մեջ կա։ Ինչի համար։ Որտեղ այս աշխարհի մեջ եղող բաները Աստծո հետ թշնամություն են, կռիվ են, Աստծոն անհարգալից են, Աստծո հետ բաժանում են, Աստծոն թշնամի են։ Աստված ոչ մի տեղ չի ասում Սատանային սիրեք, բայց հասկանալի է, որ Սատանան կործանում է մարդկանց տարբեր ավետարանի ճշմարտությունների հանդեպ տարբեր մոտեցումներ առաջ բերելով։ Մենք մի բանաստեղծ ունենք, Սաղաթ, գիտեք, Ավետիք Իսահակյան, ինքը ասում է, ես ձեզ, մենք այդ երգը ունենք, ասում եմ, կգա հոգուստով։ Եվ դուք կնստեք ճող սեղանների շուրջ, հրեղեն լեզվի, հրեղեն խոսքի կարոտ, խոսքի կարոտ։ Ինչի համար, որտեղ նյութապաշտական ընկալումները մարդկանց տանում են դեպի կործանում։ Աշխարհի սերը մարդկանց տանում է Աստծուց հեռանալ։ Սատանայի խապկանքը մարդկանց տանում է Աստծուց բաժանվել և թշնամություն Աստծո հանդեպ։ Այս աշխարհի ընթացքը, ընդհանուր ընթացքը տանում է դեպի կործանում։ Նայեք Ճապոնիային, աշխարհում անհնար է վերցնել, գտնել մի երկիր, որտեղ մարդիկ այդքան կարգավորված, կարգապահ լինեն, ոնց որ Ճապոնիան։ Օրինակ, մեր մոտ մի ժամանակ սոցիալիզմ էր, հիմա լավ չգիտեմ, թե ինչ է, եվրոպական որոշ երկրներ սոցիալիզմը գիտեք, Նորվեգիա, Շվեդիա, որոշ երկրներ կապիտալիզմը, Ֆրանսիա, Իտալիա եւ այլն, հա։ Բայց գիտեք Ճապոնիայում ինչ կացուցած է։ Ճապոնական հասարակարգը շատ տարբեր աշխարհի մնացած հասարակարգերից։ Այնտեղ ոչ կապիտալիզմ կա, ոչ կոմունիզմ կա, ոչ սոցիալիզմ կա։ Այնտեղ կայսրին անսահման նվիրվածության գաղափարը։ Եվ այս նվիրվածությունը բերում է ճապոնացիներին նրան, որ կայսրը օրենքը հանե, այդ օրենքով թույլատրվում է, որպեսի գործարանի տնորենը ինձ ղեկավարի, ես այդ տնորենին անսահման հնազանդեմ։ Խի՞, որովհետև կայսրը թողել է։ Դուք պատկերացնում եք, կայսրը հաստատել է օրենք, որ պետք է ճանապարհը անցնես անցումներով, չէ՞։ Անհնար է մարդ գտնես, որ անցումով չի անցնում։ Հենց ավտի իմացեք, Եվրոպայից գնացած բառադի մեկն է։ Եվ այս հնազանդության, խոնարհության այս հասարակարգը թողում էր պետք է ծաղկեր, բայց Աստված դմփծրեց, ուրեմն ինչ որ ծրագիր ուներ։ Եվ այդ տեղը, որտեղ այդ մարդը գնաց, այդ տեղը սով եղավ։ Ուր ուզում ես գնա աշխարհում, այդ տեղ սով առնելու։ Հեչ նյութականի ապահոված է լնես, հոգևոր սով առնելու տեղ, որը քեզ կործանելու է։ Դու ընկնելու ես Սատանայի որոգայթի մեջ, դու ընկնելու ես աշխարհի սկզբունքների մեջ, դու ընկնելու ես դիվայն ներգործությունների մեջ և սով ապրես։ Բայց այս տղան շատ լավ բան ուներ։ Նրա համար հին ժամանակ հայ եկեղեցին շատ կարևորում էր աստվածաշնչյան ուսուցումները երեխեքին, որ գոնե երեխեքը սով ելնելուց հիշեն իրենց հորը, երկնային թագավորությունը, ինչ կա այնտեղ ու ինչպես կարող են իրենք այնտեղ հասնել։ <Sess->
Մեր կյանքում, բոլորիս կյանքում լինում են դեպքեր, երբ որ մենք չենք կարողանում այդ վատ բանը մոռանանք։ Ինչ է եղել։ Գնացել է վարձու բանվոր աշխատի, այդ ագարակատերը սրան ուղարկում է խոզարածածնի։ Եվ ասում է, փափագում էր խոզի կերածի եղջյուրներից փորը լցներ, բայց չէին թողում։ Ծանր բանը, գիտես, ես խոզ պահեմ, խոզը ինչ ուտում ուզենամ, ուտեմ, ասեն, չի կարելի։ Դժվար բանը, էդի խոզը պատի ուտի, որ չաղանա մորթենք, քեզ չենք մորթելու։ Ու այս մարդը մի բան կատարվեց սրա հետ, որ մեր եկեղեցին ուզում է, որ բոլորիս հետ կատարվի այս շաբաթվա մեջ։ Ասում է, ինքն իրեն եկավ, հայերեն ասում են, խելքը գլուխն եկավ, գիտակցության եկավ, ես ուր եմ ես հասել, ես ուր եմ ես իջել, ես ուր եմ ես գլորվել, ես որ անդունդն եմ ես գլորվել, ես ինչ խոզի չափել չկամ, հարցեր տալի մարդը։ Եվ ես մարդը ասաց, քանի բանվորներ կան հորստանը հացով լցված, ես այստեղ սովամախ կորսում եմ, վեր կենամ, գնամ հորս և նրան ասեմ, նայք ինչ ասում, չել հա ասում կեսը, հիշում եք, հայր, մեղանչեցի երկնքի դեմ քո առջևս, այլևս արժանի չեմ քո որդիդ ասվելու, ինձ քո վարձկաններիդ մեկի պես արե, ու ելավ իր հորը գնաց։ Ուրեմն, մտքի մեջ որոշումը, խելքը գլուխը հավաքել ես, որոշում կայացնելը, սրան մղեց քայլ անելու, ուր գնաց, գնամ հորստում, ճիշտ քայլ, ճիշտ նպատակ, և ես հորս կասեմ, հայր, ես արժանի չեմ քո որդիդ ասվելու, ինձ քո վարձկաններից մեկի պես արա։ Ինչի համար, որտև որ ժառանգական այդ իրավունքը փողով ինքը վերցրել էր և խզել էր կապերը հոր հետ։ Մեկ է բնականից աստծոս զավակներ էինք, մենք քո հողից չենք շինվել, ճիշտ է մենք հող ենք դառնում, մեր մարմինը հող է դառնում, բայց մենք աստծո պատկերով ու նմանությունով ենք ստեղծված, չէ՞, մեր ժառանգության բուն էությունը աստված է և աստծուց է մեր սկիզբը, բայց այսօր նայեք մեր գործերին, նայեք մեր քիչ աղոթքին, նայեք քիչ աստծոն փառաբանելուն, այս բաները որտեղից, մենք հեռացել ենք աստծո թագավորությունից, Տերը թող մեզ ողորմին։ Ու ելավ իր հորը գնաց, մինչդեռ ինքը շատ հեռու էր, հայրը տեսավ նրան ու գութը շարժվեց, վասելով նրա պարանոցի վրա ընկավ ու համբուրեց նրան, որդին էլ ասեց, հայր, մեղանչեցի երկնքի դեմ քո առջևդ, այլևս արժանի չեմ քո որդիդ ասվելու, այդքանը ասեց, հայրը ընդառաջ գնաց, մենք շատ վախենում ենք մեղքը խոստովանելուց, մենք մարդկանց ենք նայում, իրար ենք նայում, բայց ես տղեն ոչ մեկին չնայեց, ինքը գիտեր, հայր ունի, որը իրան սիրում էր, և ինքը ուխտ ուներ, որ այլևս զավակ չեր լինելու հապապարտկան, փողով աշխատող բանվոր պտի լիներ իր հոր մոտ, բայց մի տարօրինակ բան կատարվեց, ինքը սպասում էր հայրը ծեստի կանձի ինքը գնա, բայց հայրը ընդառաջ եկավ իրան, գրկեց իրան, ինչ լավ հայր ունենք, և մենք շատ անգամ մեղքը գործելուց փախնում ենք, փոխանակ գնանք հոր մոտ, և ասենք, հայր, մեղանչեցի քո առջև, չէ ասեմ, աղբորս առջև, մամայիս առջև, որտև ընտանիքի գլուխը հայրն էր, մենք երբեմն քահանայի առջև էլ մեղա ենք գալի, չէ, բայց մենք բոլոր մեղքերը ում ենք խոստովանում, աստծուն։
Եվ եկեղեցին բարձր ձայնով աշխարհում եք հայտարարումը Աստծո միայն երկր պագեք, հիշում եք, Աստծո երկիր պագեցուք, հա? Սա շատ լուրջ հարց է, եւ ինքը չի հասցնում իր որոշակի մի մասը առնել, որովհետեւ հոր կրկի մեջ է. Բայց հայրը ասաց իր ծառաներին, հանեցեք առաջի պատմությանը հացրեք նրան, մատարի դրեք նրա ձեռքը կոշիկներ նրա ոտքերը, պարարտ զվարակը բերեք մորթեք, ուտենք ուրախ լինենք, վասնզի այս իմ որդին մեռած էր, ողջընծավ, կորսված էր ու գտնվեց, սկսեցին ուրախություն անել. Անցյալ կիրակի մենք մի փոքր որոշում կայացրեցինք, որ այդ կոշիկները, որ Աստված մեզ տվել է, օգտագործենք, հա? Ով է հեչ օգտագործեց, ով ձերք բարձրացնի, ավետարանը քարոզելու, հաշվում եմ, ինչ ամոթ է, կարում եմ հաշվեմ, ես ասի չեմ կարա, 3, 4, 5 հոգի, 6, 7, 8, 7, 8 հոգի, ինչ, ուրեմ է, կոշիկները կորել է, Եվ մատանին, երբ որ տնում էինք, աստծո մատանին իշխանություն էր, չէ, ասում են նրանք, ովքեր Հիսուսին հավատացին, չէ, իշխանություն տվեց աստծո զավակներ լինելու, ճիշտ է, այդ իշխանությունն էլ երևում է այնքան էլ չունենք, աղոթք ենք անում, պատասխան չկա, ոնց որ թե երկնքի դուռը մեր համար փակված է, սա շատ մի դժվար բան է. Բայց որ ուրախությունը հետաքրքիրը, հայրը ուրախանում է, հիշում եք, ինչ եղավ, երբ որ ոչխարը կթան, երբ որ դրամը կթան, թե ոչխարը, թե դրամը տիրոջ կնիքը ունեին, երբ որ գյուղում դուք գնում եք, ես փոքր ժամանակ եղել եմ, հիմա չգիտեմ էլ ոչխար պահում են, թե չէ, գնացի տեսա ոչ խարչուն էին, ուրեմ ոչ խարների խոտեր էին դուրս գալի հարուտներով, և որպեսի այդ ոչ խարները ամեն մարդ նշանակի մի գույնի բան էր կսում էդ, կամ գլխին, կամ պոչին, կամ մեջքին, էդ էլ էին անում, բայց մեծ մեր գյուղում օրինակ էդի չէին անում ականջները, տես գիտի, էդի պետական բան էր, պալոմբում էին, էլի, բայց գյուղացիները իրանք իրանց ոչխարը չոգելով ան ներկում էին, իսկ դրամի վրա աստվածային պատկերը կար, մարդն էլ ուներ, ամեն մարդ ինչքան էլ ուզում է մեղավոր լինի, աստծո պատկերը ու նմանությունը ունի, և մենք այս բանը պիտի սիրենք մարդկանց մեջ, պիտի հարգենք, պատվենք այս բանը, ուրեմն հայրը տարօրինակ մի հրաման է տալի, եզը մորթեք, պատմությանը հանեք, հակցրեք, մատանի դրեք ձերքը, կոշիկներ նրա ոտքերը, ուտենք և ուրախ լինենք, ինչ է եղել, ինչի այս մարդը ուրախացել, իրա համար, որ համար, տղան մեռած էր, կենթանացավ, կորած էր ու գտնվեց, ես միած վատ բան ասեմ ձեզ, միած լավ բան, ուրեմ մենք պիտի հասկանանք, որ մենք ժամանակ առ ժամանակ հոր համար մեռած ենք, եվ որ մեղքերը պահում ու չենք խստվանում, եվ որ աստծո ճոխությունը պարարտ զվարակը կա ուտելու, եսա կտենաս, այդ տղեն, տանտերը, մեծ տղեն, չէ, հլա ու լա ուզում, եվ որ ես են մորդել, մսացու եզը մորդել են, կեվ անեն, այս տղո ուղեղի մեջ հլա ուլի կներն են պտտվում, ասիչ աղկատ բանը, և ասում է, այս տղաս իմ համար կորած էր ու մեռած էր, շատ կարևոր է այս ապաշխարության օրերը, որ մենք քննենք մեր կյանքի բոլոր ոլորտները, արդյոք սրբության մեջ ենք, արդյոք մեր սխալների համար մեղա ենք գալի,
եւ այլն։ Սկսեցին ուրախություն անել, ովքեր գյուղերում եղել են, գիտեն որ եսը մորթելը մի ուրախություն էր, պարում էին, նվագում էին, հետո մորթում էին, այդպես այդ բանի ուրախության տակ, այդ ժամանակ ուրեմն մեծ աղբերն է գալի։ Նրա մեծ որդին ագարակն էր, երբ եկավ, տանը մոտեցավ, նվագարանների պարերի ձայնը լսեց, ծառաներից մեկը իրեն կանչելով հարցրեց, թե այս ինչ է։ Ստեղից սկսում այս մեծ տղու ողբերգությունը։ Խոր տան մեջ բան է կատարվում, ինքը ծառաներից է ուզում իմանա։ Ինչի՞։ Աստված շատ ծառաներ ունի, քարոզիչներ ունի, քահանաներ ունի, ինչի՞ պիտի մենք նրանցից իմանանք, ինչի՞ պիտի մենք չիմանանք մեր հոր տան մեջ ինչ է կատարվում։ Նայեք ձեր չորս կողմը, ամբողջ Աֆրիկան է սենց եռած, հա՞։ Ինչ բաներ, հա՞, քանի երկիր, ապստամբություն։ Եվ այս բանը Հիսուսի գալուստն է, ի՞նչ պետք չի ձեր քարոզիչն ասի։ Մենք բոլորս Աստծուց այս բանը գիտենք, որ Աստված շուտով պիտի գա։ Եվ այս տղայի ողբերգությունը մեծ տղայի սա է, ծառաներից ուզում է իմանա, թե ինչ է կատարվում հոր հետ, հոր տան մեջ, իր տան մեջ, որտեղ ինքն է ապրում։ Ծառաներից մեկը իրեն կանչելով հարցեց, այս ինչ է, նայել ասեց, եղբայրդ եկավ ու հայրդ պարարտ զվարակը մորթեց, վասնզի ողջ առողջ ձեր ձգեց Անիկա։ Ես ուզում եմ ծառայի միտքը մի հատ հասկանանք։ Այս ծառան ասում է, լավ բան է եղել, այս տղեն սաղլամ է, կարար մեռած լիներ, հա՞, հայրը դրա համար ուրախացել է։ Իսկ ինքը բարկացավ ու չէր ուզում ներս մտնել, ուստի իր հայրը դուրս ելնելով կաղաչեր անոր։ Նա պատասխան տալով հորը ասեց, «Այս տղեն ինչ ասում է, ճիշտ է ասում, տեսեք ինչ է ասում. ահա շատ տարի է, որ քեզ կծառայեմ ու բնավ քո խոսքից դուրս չելա, ու ինձ երբեք ուն չտվեցիր, որ բարեկամներիս հետ ուրախություն անեի. Բայց երբ եկավ այդ քո որդին, որ քո ստացվածքը բոզերի հետ կերավ, նրա համար մորթեցիր պարարտ զվարակը»։ Ճիշտ բան է ասում, ով կարա ասես տղեն սխալ է ասում, ճիշտ է։ Տեսեք Հոբը, երբ որ այդ ծանր վիճակի մեջ էր, բարեկամներն եկան, Հոբը տրտնջում էր, այս բարեկամներն եկան, հարցացվեցին Հոբի վրա, մեղադրում էին։ Հոբն ասում այն մարդ, ես ասում այն, երբ մենակ հասկերա, միշտ սեղանի սոտար մարդ կար, ես տրտնջում էր, Աստծուն թե էր տրտնջում, բայց սրանք չէին տրտնջում, Աստված այդ բարեկամներին, որ էլի ճիշտ բաներ էին ասում, մեղավոր հանեց։ Եվ Հոբին ասեց սրանց համար, որ աղոտ չանես մեռնելու են, աղոտ կարա, որ բժշկվեն, ինչն էր հարցը։ Ճիշտ բաներ էին ասում, բայց Հոբի համար սխալ էր։ Դու կարող ես ինչ-որ միակ ճշմարտություն ասես, բայց հետ այդ մարդու համար ճիշտ չլինի։ Ասեք ինքը ինչ ճիշտ բան է ասում։ Լավ, հա, Դատաստանով մոտենում ես այդ աղբորդ, լավ ես անում, ճիշտ ես անում, հիչ ողորմածություն չունի, հերը իրավունք չունի նրան ներելու, այդ դու քեզ է մեջտեղ ընկել։ Հայրը նրան ասեց, «Որդյակ, դու միշտ ինձ հետ ես, ու իմ բոլոր ունեցածդ քոնն է, սակայն պետք է ուրախ լինել, խնդալ, վասնզի այս քու եղբայրդ մեռած էր, կենդանացավ, կորած էր ու գտնվեց»։ Հայ եկեղեցին իր այդ հավասարակշիռ ընթացքով մեզ ասում է, որ մենք հավատքից խոտորված ենք, մենք կարիքը ունենք ապաշխարության։ Հիշում եք այդ ոչխարների մասին ինչ ասում, ասում են նրանց ապաշխարություն պետք չի։ Մեր եկեղեցին գտնում է, որ քանի մարդը կենդանության շունչ ունի իր մեջ, ինքը ապաշխարության կարիքը ունի, ինքը կարիքը ունի Աստծուն նվիրվելու, ինքը կարիքը ունի նորոգվելու, կարիք ունի իր կյանքի բոլոր ոլորտները
բոլոր բնակավարները Քրիստոսի թագավորության մեջ հաստատելու Տերը թող ամենքիս օրհնի Աստծո խաղաղությունը թող բոլորիս հետ լինի Ամեն